Գշարունակենք վանացային են մեր հաղորդումը, սիրելիներ, հաջելի ու ընտրություն ձեր բոլորին։ Ձեզ հետ են դագավին ցանի հաղորդավար Հակոբ Վարդանը եւ ուրին։ Եվ ինչպես կնկատեք, մեր ստուդիոներն ես միացավ մեր հյուրը, Արամալիզ Adventures սիրելիներ, ծրագրի հեղինակ եւ գործադրող Հովիկ Արամալին։ Բարի եկա ձեզ։ Ինչպես ես։ Լավ, մերսի։ Շնորհակալ եմ։ Մենք ուրախ ենք, որ հյուրընկալենք քեզ այստեղ, որովհետև անցնող ամիսներուն ալ ես ընդհանրապես կհետևիմ թիմատետրի վրա էլ կհետևիմ, և մենք ծանոցում ալ անցուցինք, բայց նաև նկատի ունենալով, որ այս շաբաթավերջին գիրակի չէ, գիրակի օրը կու մասնակցություն պիրիպերես առաջին անգամը լալով է, չէ՞։ Դեր Մելքոնյան, այո։ Դեր Մելքոնյան սրահի մեջ առաջին անգամը լալով, ուրեմն մեր շուգան ծրագիրը գա գիրագի, չմորնակ սերներ ձեր մասնակցությունը բերելու։ Այդ ծրագրին նաև մանկաբադանեգան հայդակիր գա, և այդ մանկաբադանեգան հայդակրին Հովիկն ալ իր մասնակցությունը բերի բերա։ Ամեն բան է առաջ, այս քաղապարը ուրգեց ընավ, այսինքն գենտատրեմ մեկը գիտությունը որքան պիտի սիրե, սայենսը որքան պիտի սիրե, որ նման այսպես նախաձեռնություն ունեգամ, կնշանակի, որ դունը դուք միշտ այս գիտական փորձարկումները կնեք, ճիշտ եմ։ Այո, ճիշտ է։ Այո, լավ է։ Ուրեմն կորոնայի ադեն էր, այս ադեն։ Կորոնայի փարիկներն են ասում։ Այո, այս ադեն ես ու դիգինս իրարում մարդահրավեր չելենջ ունի, որ ես մզիկներում մինի մեկ օր կամ երկու երեք ժամ մինի հետերին սպաղին, և ինքդ ունեմ մինի երթա։ Ասամ չես գնար գնամ, չես գնար գնամ, և այդպես այլ։ Քանի զավակի մասին կխոսիք։ Երեք զավակ։ Երեք զավակ, ասված պահ է, գտի դեն իմա։ Բարի նույս։ Ուրեմն, thank you։ Այդ օրերուն ես, քանի որ այդպիսի մարդահրավեր մը գար, ես ասկսա բադասեն ինչ-որ պետք է և այլն, և իրեն ասի քնա, ասված էդն։ Քնած, և ես նունը մզիկներն էլ ասպաները էրի, և շատ սիրեցին, շատ հետաքրքրվեցան, հաջորդ օրերուն նորենք ուզենք և այլն։ Ադոր համար ասկսա զարկացնել այս բանը։ Մաք դու մասնակիտությամբ ինչ կաշխատիս։ Ես մասնակիտությամբ մեքանիկալ ինժեներ եմ։ Նույնադեն ջադրագի խաղացող և ուսուցիչ եմ, և վիդիո էդիտինգ ունեմ, այս բոլորը միասին գոգնեմ, որ սայնսի գիտության մեջ իմ դաղանքներս մեջ օգտագործեմ, այսինքն։ Իսկ ընդհանրապես գիտությունը, այսինքն դպրոցական դարիները կսիրեիր երևի գիտությունը, կամ սայնս էքսպերիմենտս կսիրեիր։ Գիտությունը գսիրեի այն իմաստով, որ գզարկացնե, կամ իմ մեջ ասենք հետաքրքրությունը գզարկացնե, որ ասի հանեմ, ասի տնեմ, ասի փոխեմ և այլն, ինչ մի բադայի։ Այդ հետաքրքրությունը գա մեջս, որ ուսի գիտնամ, բանն եմ, սերնեմ և այլն։ Ադոր հիմա վրա սկսա ավելի զարկացնել, և նոր կապարներ մեջ բերել։ Հիմա գա մեկը, որ այսպես կհետևիս իրեն, կսես, որ այս science project-ը կամ այս science experiment-ը հետաքրքրական է։ Մենք արդու կմտածեինք, Bill Nye the Science Guy-ը կհիշեմ ես իմ մանկության օրերս, հիմա դու մեր տարիքին չես, մեզ մեզ դիգ է, բայց ուրիշ այսպես հայդակիրներ, այո, հա չէ, 38-ը, հա, մոտ, դարեկի չէ, դղա, դղա, մենք 40 անցակ մի խոսի։ Ով ես։ Ու գրնալ լավ, ես ոչ։ Լավ, Հովիկ, կսենք, որ այն իմաստով, որ այսինքն առաջ շատ գտեսնեին, այսինքն հերադեսիլ են զդիկները կամ մեր տարիքի ասենք պատանիները կամ երեխաները, բան ունեինք, օրինակ ունեինք, անցմգար, հիմա շատ դետերծած է։ Նախ մանկական հայդակիր ունեինք, որ հիմա չունինք։ Լիպալանյան ալ ունեինք շատ հայդակիրը, բեյտը բյուտը գտի դեինք, ինչ գիտեմ, դեսակավոր հայդակիրներ ունեինք, հիմա գա գրնալ ալ շատ քիչ քանակով, բայց ադալ ասեմ, որ գիտական այն ինչ որ դու գնես, այսօր հերադեսիլներ են, հիմա հերադեսը դիտողը շատ չմնաց, ադալ իր գա լիպանանի մեջ, լիպանանի մեջ դուրսը գա, բայց այո, ինչն է կարծիքդ։ Ես անշուշտ, որ բավական զարգացի ասպանը, բոլոր գտիդեի դուրսը ինչ են Ամերիկա և այլն, և բոլորին ծանոթ եմ իրենց ռազերը և այլն, և ադունց հետևելով, օրինակ նույն բանը 5-6 օրտի հոգի գնեն, գտիդեմ գնայմ ամեն մեկը ինչպես գնե, որքան տարբեր գնեն և այլն, և հոն իմ ինպուտս, իմ ներդրումս ունենամ, որ տարբեր բան մնեմ, նույն բանը ինչ եմ, հիմա գնամ սենց մեկ ցույց տալ ասկաբաները, անգի առաջ ուրիշ բան ծնցնեմ, մի ռամե, օրինակ հիմա ասիկա hair blower-ն է, okay, պանիկի տաշիրակ, հիմա ես հետի ասիկա ասոր վրա տնեմ, okay, ասոր վրա տնեմ,
ելավ հիմա։ Ելավ։ Եմ ասի աշացնեմ, աս տուալետի թուղթը, պանիկին թուղթը գետերի ամեն գետերի ամեն դեր տուալետի։ Ամեն դեր գնա, լավ։ Մա ասի ամեն մարքեն է, իմ ներդրումս ինչ էր։ Իբր ես մեխանիկալ ինժեներ։ Եկա ես։ Ասի բոլորս գիտենք, հիմա փամը մի դավելցնենք ասոր վրա, չէ՞։ Ասի դա ասոր վրա նոր փամը ավելցնի։ Իբր ես ճաշապ։ Ինքը reaction գնաց է ոմանը։ Այո, եւ կարբոն դայոքսիդ գազը գպախի եւ անոր համար դուրս կբայթի այսպես է ոմանը։ Այսինքն իմ կապարս է, անցական իմ ներքինը։ Շատ հետաքրքիր։ Ինդոր եւ ներսը եւ դուրսը։ Okay. Մասի չեմ կնար անել, չեմ պերազան ոդը։ Չէ, չէ, հոսթելլար, չէ, չէ, հոսթելլար։ Ստուդիոն չլար, բետունինգ ստուդիոյին։ Այո, ստուդիոյին հոսինգ վստահաբար Գիրագյորը շատ մը փորձառություններ հոն դինեն, չէ՞։ Մի չնեմ, ուրիշ բաներ բադասած։ Ասա չլար, Մելքոնյանի մեջ չլար, գալու։ Այո, ոդը հոն եթե ունեմ մինի պեպսին սոդա մինի գանիկ բարբենք ժամանակի գոնս մի դլայեր, ադիգա պանիկ մեջ երթանք բարբենք հետ սրահ դադարենք բարբենք ասվարերեն, որ մենք կարողանամ ուրիշ բան անեն։ Հիմա ես ստուդիոյի մեջ եթե ես ուզուկ մուզիկ բամը, ասիկա, հիմա ես եթե աս կենտագը հոստենեմ ինչ կբադայի։ Պետք է օդի ելեմ։ Պետք է օդի ելեմ, շորենք։ Ասիկա ծեզի մինի ասեմ, նուր ինձի հացուցի, որ երեխաներուն կովը ինչ կզարկացնեի։ Այո։ Կինությունը սայնս երեխաներուն կովը երևակայություն և բանը հետաքրքրությունը զարկացնեի։ Դու բանը սանեցիք, որ ասի օդ է գելը։ Ես ծեզի մինեմ և մինձ լեսեք, որ օդի չելը։ Ինչու համար, որը ասի զանր է։ Այսինքն երեխաները բոլորը միասին ամենը գբալասանեն օդը գելնենք, բայց ասի դետև ենցելով օդը գելնենք։ Աս հետաքրքրությունը, աս բանը եւ այսպես ունենք, չինար, որովհետեւ գիտությունը մեզի գոգնե, որ քնտակը բալանսի հավասարակշության մեջ մտնե եւ չինար։ Այդի ավելի ձանր է։ Հիմա դուք հովեն ձանր է։ Մի ամեկա, այն սորի։ Դված հովերնես ձանր է։ Այո, դուք ովենց ասում։ Այո, օրենքով։ Չեն գնա շատ ավելի զորավոր բլոուեր երբ գրնալար աշխատել գրնալար։ Հիմա ունեմն շառնագենք ասում եմ։ Քանի որ նախնություն գա հիշումի եւ օդի։ Ասում բայց բաները ովը վե մեգը գնալը բադայ ընեն։ Մենք դուք գնաս Երևանալ մեծ-մեծ Այո, Երևանը բզդիկները որքան պիտի ուրախությամբ դիտենաս։ Ամեն մեկ հրաձի մեջ արդեն քիդուչում մգա փամ մգա։ Քիդուչունը որ գրավիտի ուժը գա եւ նույնանեն օդը որ վեր գնել է իր արագությամբ վեր գնալ է եւ այլ։ Այդ քիդուչունն է։ Ուրեմն քուն հասցնել էր ասիկա երեխաներուն կովը հետաքրքրություն կստեզ որ ինչու արդեն տագի չելավ, ասին տագի ելավ եւ հոնգե փածածրեմ եւ այլ։ Եւ աս critical thinking ասիկա տագա քննական միտք ունենալ, այո։ Ասիկա իմ կողմ շատ բացն է, ամեն ինչին գահասնեմ, ինչու այսպես, ինչու այսպես, նույնիսկ ինչի՞ն չեմ գնոցեմ, նայել սերդել եւ այլն։ Մենք դուրը մզիկներուս հետ առաջ որ իրենց հետ ունեմ, մինակ ես առանցին փոսած զննամ նորիչուն բաները գերսերնեմ եւ այլն։ Եկի նամ ուրե տեխնիկներով, քախնիկներով եւ այլն, որ մենք հաշվում ենք դառնալ։
Գիտեք, այսպեսով երբ որ մտածենք զդիկները մանավանդ այս օրերուն, որ կան բախտավոր են կուզավակներ եւ պետք է օրինակ առնեն ուրիշ ծնողներ ալ տերևս որ իրենց դան մեջ քիչ ավելի հետաքրքրությունը փորձեն չելենջնել բզդիկներուն, որովհետեւ ունին բզդիկները այդ կարողությունը։ Մենք կգարձենք որ հիմակվա բզդիկները, որովհետեւ հերացայինին վրա են միան եւ այդ iPad-ներում մեջ իրենց ուղեղ այլևս փթանալու սկսած է։ Բայց մենք դվինք չէ իրենց ցերքը, չէ՞, այդ հերացայինները մենք ինչ որ օրինակ պիտի հանդիսանանք։ Այնպես որ դուք ալ օրինակ կհանդիսանաք ձեր զավակներուն, երբ որ հավաքեք այս գործիքներ են գելեն, գգարձեմ, որ ուղեղը գսկսի հավելյալ և ասիկա ինչի գոգնը, մենք աջախ կսենք, որ կիտ կարտալ օրինակի համար երևակայության զարկացումին գոգնը, կիտությունն ալ գեն ներ այսօր հարցեր լուծելու մեջ գրնան դադամսի կամ քալի կորերուն վաղը երիտասարդներ պիտի ելան, իրենք էլ պիտի դառնան մեգական, ասենք ղեկավարներ, հարցեր լուծելու մեջ քիդական միտք, քննական միտք ունենալը որքան կարևոր է։ Այսուց կարևոր է, ադիգա, որովհետև այսինքն բամը որ մզգին դանք մինի հասունե ինչոս ասեն, ակը for granted higher education, ինչպես որ ընդունված իրականություն, մենք քննադատության հարց լան իրենք ինչու ասեն այսպես, որտեղ յանքի մեջ մարդահրավերները շատ են եւ դժվար են եւ այլն, չեմ ուզեն իմ մզիկներս կամ ովևէ մեկ նշանչամ գենան կամ գախմի ինչի կարողանան լուծեն եւ այլն։ Ադորը մար ասկիտությունը եւ անշուշտ ջադրագը գոքնե որ մզիկին երևակայությունը շարժե, հետաքրքրությունը ընթլայնացնե եւ այլն, եւ ինքն իրեն սկսի ստեղծել։ Շատ լավ, հիմա եթե ծնողներ կհետևին մեզ, վստահ եմ որ կան ծնողներ որոնք կհետևին մեզի, հովիկ ինչ կնասել Թյուրին բաներու մասին, ահվասի երկու ադալ մամա թիմացըդ կեցած է, դես ինչ ուրախությամբ կհետևին քեզ, երկու մամա մեկ բաբա նստած է, ուրեմն եթե ասենք իրենց երեխաները բզդիկ են, եթե դունը իրենք փամը պիտի ենեն իրենց կարողություններուն համաձայն, եւ ասենք որ ծախսալից ամենակարևորը ասենք որ ասենք մեծ գումարներու չեն ներես դունը ունեցած առարգաներով, Թյուրին էքսպերիմենտը փորձարկումը փամը ասենք եւ թողնեն դունը իրենց ավակներունը։ Օկեյ, հիմա ինչ որ ես գնեմ որ բավական զախսալից է եւ անշուշտ ես մեջը գտնեմ գումարներ որ մենք իգանամ ունենալ ինչ որ վերջին ապրանքը որ գանամ արդատությունը դեստես հիմա ոչ զախսալից արդեն նեսակ աս սեշուար հեդրայերը եւ պինպոնգի կնտակ արդին շատ է դակրկական գնան որ նայլոնե դոմրակ մեպեդը նման չուր լեցունել եւ մադիդները ասան դոմրագին մեջ են մեկ գոմեն անցնել եւ ճուրը չի տապիր, չի իրավ չի տապիր եւ ուզես կանի հատ մազի տնել եւ չի տապիր, ինչու որովեն նայում բասավորական շուգայի դոբրագի մասին գխոսին քովի շուգայի տապանցիկ ավելի տապանցիկ սանդվիչի դոբրակները որ գործածենք, այո, նման մինչեւ չի կարողնի ճուր լցնել գաբել կոցեն եւ մադիդները բանին կեբաբին դախտակները խորովածի դախտակները, այո, մեջ են լա այսպես լա տեվի վարեն վեր եւ այն եւ ինչի տուսելեր որովհետեւ դոբրագը պլաստիկ այսօր հա նգար գուզեմ հովիգին մի տղերգենք, այո, նգար գուզեմ գնա ովը մեկ օնակ բեյքինգ սոդա եւ կացախով հրապուխը բեյքինգ սոդան գարգանտակի մեջ որ գործածվի փոշի գլա ջերմակը, այո, աշան ամրանք են, աշան ես ասիգա իբր իմ մասնակցության ըս հրապուխ չնաձեմ, ասի ամրանք մնե որ իբր երկրաչափ գեքենենք մեկ ամրանք, այո, ասան շիշ մնե ֆորմ եգս ասի ֆորմ, բայց ով եմ շիշով գնա արանցի, բայց ասի ես ներգաղ ձեմ եւ այլն որ մենք նի կոզա իսկական հրապուխի նմանի ծովով հրապուխի նմանի, այո, եւ ասոր մեջը բեյքինգ սոդա գլեցնես, բեյքինգ սոդա եւ հելո կացախը գլեցնեք եւ արդեն վերը օտը գլե գնա պեպսիո մենտոս նանել, ադիգա բայց ինչ կումարի բագը բագը պեպսի մենտոս բագը անինին դուննագը լա բայց մեկ է հայո քեդինը կորկերը վերցուցեք հետո ունիշ փամնա փոցեմ, ասի երկու քիր նորեն ես շինածեմ, անշուշտ կապարը դուսեն է, ասի դուխները գնացնեք չեմ պատած, ոչ մեկ ծեվող հեժ կամ պացնելի կոզազազեմ, ասում կրազը միան ոչ չի պացույի վերջին մի քանի ինչերը չի պացույի, փորձեցինք ես ու վարտանը, եթե գուզես մեկ հատ քաշի ասի գա քաշես որ կան ուժով քաշես լուրջը քաշես չի պաշվել, որտե ֆրիկշնը ֆրիկշն գլայը ֆրիկշնը իրարու գծեր մեջ էջերը իրարու գպագի մասի ներմեջ կոնյան մի դինեմ ավելի մեծ կրնամ փորձելովի, այո, հրամ է դա չի հավատաց չի դի փորձեմ չսի չեմ հավատարը սի մի փորձեմ սկիները ախ ախ
Հիմա այսօր ես իմ զավակս 630 կիլո մոտավոր այսօր 30 կիլո եւ ավելի արա։ Մա ես այսօր ավելի ավելի զարգացած փոցսի ինեն 25 կիլոպերի, որ մեկը մինի տապեր 25 կիլո, այս ծեվում իրարուկով բարի եմ, հաչորեցավ, այս կապան չի գա յութուբի վրա ոչ մեկը դեսավոր հրազ է, յութուբ նվոյմ է մեզ ընգերային ծանցին։ Հիտը շոնակի ասի ժամանագետ գխել է, չէ, բավական, այսի ոչ թե գխել է այն իմաստով, որ բարաբի չեն, չեր տար այդ ժամանակը, ընտագարակը, կգարձեմ, որ գու կորձիտ կողքին գրնալ ասի գա քեզի համար առօրյա այս մեր դժվարություններն դուրս ելնելու դեղ մնե, չէ, եւ նաեւ երեխաները մեկտեղ համախմբելու, թե բաբան ինչ պիտի ինե այսօր, օրինակ համար ինչ փորձ պիտի ինե։ Հիմա որ սկսավ, երբ նկատեցի, որ ասի գա գրնաս նաեւ ուրիշներու սեփականություն ցածը, ճիշտ է, կորոնայի օրերում զավակներով է դա սկսար, բայց ինչ լավ է, որ մտածերս նաեւ բաժնել ուրիշներուն հետ, քու շրջապատիկ մեջ վստահ, որ սկացիր գարիկը, չէ՞, որտեղ չունինք, չէ՞, վաղտան չունինք, նման բան չեն ունեցած։ Հիմա իբր հայկական Լիբանանի մասին, մեր մարդը Լիբանանա հայ, այո։ Չգա, ընդասեմ, չգա մեկը, որ ասում Ստիփան գնա, բայց Լիբանանի մեջ գա ուրիշ բաներ, որ ցային շոյեն գնա։ Այո, գնան։ Մայես ասի, սկսա այն նպատակ, որ ուրիշին չի հրամցնա, միան իմ մզիկներուս հետ միասին ժամանակ անցնենք, ուրախանան քիլուչուն սորվին եւ այն, որովհետեւ դպրոցները դարանու զարաններ կան, լաբորատորիաներ կան, բայց ասենք պրակտիկալ բաներ չեն ուներ, չեն դես։ Որովհետեւ ժամանակ նա չունի։ Քիրքի մեջ Տաս, տաս, տաս։ Սա երեխաներովս, եւ հետոս սա ինձ հնչիմյան ծմրոցեն գանշենցին, կազի ինչ եմ առան ալ, եվ այլ, հոս որ կանիմը պարերին, եվ նիսա որ բավական ընտունելություն ունենց, ավ եմ ադոր հիմա վրա սկսա ներային սանցերում մեջ, որ պանն եմ ծանուցումի պես, այո, կարոշչություն։ Կանի դեմ բավական դարետացներում կա երտալով շոյերին, եմ շատ ուրախությամբ հիմա դիվի դիսե, որ ձեր զավակներուն դարետարցներուն սիրելիներ, փոխանակ ես չեմ սա խամաջիկ մի պերեք կամ գրնա ըլլալ, չէ, խամաջիկ գնալ կապած, ինչի ոչ գիտական փորձարկում ունող մեկը կա, դեր ժամանակին առաջ բզիկներուն գախարդ կպերե, մագիշն կպերե, միջև հիմա դեր գրնալը, հիմա ինչ էր գատ պուչիկներուն մեջը, որ բայց կգարձեմ, որ ադոր գողքին այս հայդակիրը, որ հովիգը կներգայացնեք, ենթադրեմ, որ նույնքանալ հաջելի է, մանավանդ եթե երեխանալ գիտությունը գսիրե։ Այո, հովիգ որքան նաև գրնա վտանգավոր լերմա կմտածեմ, այդ նամանավանդ հեղուկները խառնել, ասում ոչ ատկան, բայց հեղուկները, որ թունալ փորձարկություն միտներ, որովհետև ամեն ինչ շիտակ չել էր, օրինակ ես չէի գիտեր, որ իրական մենտոս և Pepsi-ն շիտակ է, որովհետև գտեսնենք, մենք երբեմն շատ բաներ գտեսնենք, եւ սխալ գելը վերջո գտեսնենք, խաբին, չէ՞, խաբին որչապ գտեսնի բաներ, ասա կնե վերցնալ քեզի, բայց չէի գիտեր, որ իսկական է, այսինքն եղած է, հիմա գրնամ հավատալ, որ իրական է եւ եղած է, բայց որքան վտանգավոր նաեւ գրնալ, նայեցեք, շատ վտանգավոր բաներ կա, եւ ես անգամ որ գսիրեմ կինությունը եւ կորձս եւ այլն, դունի մեջ չպոցեմ, ասենք բաներ, ինձի նգինս կպարգանա, կորձակի ձերս կպարգանան, եւ հաջելի ծրվակներա կան, հիմա գնամ, եթե ինչ ամարը գնամ, այո, այո, համ մետ էրունինք, նախ բաները ես մինակից կպոցեմ, օքեյ, հիմա դունի մեջ չպոցեմ, գան բաներ, որ մեջ չպոցեմ, բայց կպոցեմ, որտեղ իրգունով գնա անտարմս, բոլորը կբարգին կկենանան, այդ ժամանակ ունիս, այդ ժամանակ ունիմ, որ մի քանի գեշամ բան դրամատներ մենը, մորան անգամ գրագով կինուչում կինապորձ մգնայի, գրագը դու կինեք, որ նարնչակինով գաբույլ գնալալ, չեմ, որ բարես, ալկոլը իվոյվ եմ եկ, ես կդա գանաչ քույնով գրակ, գանաչ քույն, եւ ապրանքը Լիբանանի մեջ գար, ապահովեցի եւ դունը սկսա անել, մաբադայցա որ կավակ չէ, բայց ասենք ապակի է բանի մեջ, մոխրամայի մեջ արի, եւ դժմախտ լավար գդրվեցավ ապակին, եւ գրակը սեղանի վրա ինգավ, եւ դունի մեջ աս երկարնյուշամ գրակ եղավ, հասակով գրակ եղավ, գրակ եղավ, եւ ես քանի որ երկարնչամպ եմ, ունիմ զանձրոց մունի, մեկա զանձգեցի, որեն չի գել ծամարել գրագը, առակ այդ զանձրոցով հավակեցի, դուս մախադունեն, որ գարենամ ազատել դունը և մարել գրագը, ասնի հիմ հագրին առամալին ինչը սավ ասարծով, պարգացավ, մինի գերծնեց դունի մեջ եվ այլն, բայց ես ընտարամ
Araci vor pamă în emporțen, gigartam iremas. Azi pare că aici e gata, să zic. Gâbataim. Badaim sau. Gâbataim. Porțen de bani. Anca mi-e te ulgudat. Mers să halnere în gâsor. Da, și să halnere mi-ți sorbim. Uriș anca, ona plastic galone ca șuri că s-a litrnos. Azi meșe e alcool tănenc, spiritov orisen. Aie varenc, asta șat med zgragi mes, asta ver pasasor, o taravi jet engine-in mes, asta Baitum mă gândeam, așași baitum mă ce baite? Hascăța, te-bi pați turs găjait ki. Te-bi turs găle, te-bi vergen. Hima asor ies măzicnere habakezi, năstank miasin, bine înem experimente, kida porță ilen să așep. Iem să hamam, alcoolin parțăr de greie, alcoolul corzați, poharac nevaz. Asin, iotanasună corzați, nu? Inisună corzați. Gălă, găba. Imaginez așa zic mum asta înseamnă muzicnere vaxa madamis diginis hendlasa Sigur lurce sing vădan cavorel vădan cavorel vădan cavorel polor am avagam panere arazem asta ies adică aknots că tânențeri era hanere vestanete betcă la YouTube-i vrea video tinec gândesc abagie pamășinazem vor adi hangazete baiti galona baiti ci cierta hoson adi gbașmane ia asigur mec hoscov inch vor hovi găsesc elner sușuciune aio dună cenec anici vor zdic tiurim paneren kidagan porcer dună gareli ega chapov ima vor nergayatsus ornak gırnakener bats anici vor turse betkener turse betkener iknal ir sxalneren sorvaz e bnagan apar che shat mai vor pam mnal sa vor iga vor ima vstaim shat mongantiner bidi porcen asigur Duni meci, naiv, iren zavacnă la șcadir, care vor evor gartan, ameninci, desne, nici pesc la lavmă, ameninci, edo evo. Ia mec de ce e gartan, vor vede mec de polor, dar pe ragnere, cine e gartan? Dar per, de herge gartam, vor mesi amen inputnere une n-am așa. Aiu, azi inci vor de reguciune la une n-as. Lav, gentatrem vor hima vor fana țaina lie galarten pavagan caro știuciun men că pohanțen merung întirnere gânal al harț cu daim vor inci gânec tuc. Hima vor voroș ca agapar une țan. Giște, tu masnachet e gracea pe spaiți. Asiga iprev gânal al urmă naiv corții verați vii gânal la țerzava neren mega urmă arme iprev corți și arunage Ուր գտեսնես տուն քեզ ասկե քանի մդարի ետ կայսինք, որ կանով կգարձես թեր ավելի գրնաս զարկացնել և գիտեք եվ որ մեկը նախասիրությունը կվերաձեք հորձի, ես կհավադամ, որ ադոր մեջ կտնե իր հոգին, իր սիրտը և իր պոլոր գարողությունները, գենտատրեմ այս ձրակիրը ձեզի համար այդպես է, չէ? Այդպես է, ես նույնիս ունիմ ավակյալ ձրակիր, որ օրինակ մանավանդ հայկական դպրոցներում մեջ, ինչպես որսի դարալու ձարաններում մեջ, չեն ներասնուսի պաներ, ես իմ ձրակիրներս մեկ է, որ 6-րդ տասարան է, մինչև 12-րդ տասարան, ձրակիրները տբրոցի կինության, արնեմ, ծերտ պերեմ, սերդեմ նայմ ինչ կիդապորձներ գա, և ես ադոնք նուրը պանն եմ զարկացնեմ և ներգայացնեմ տբրոցներում, բայց ասիկա ահակին ժամանակ բետունի և չեմ գնար բարաբիլ ամեն ասան ծրակին կիչ մու ժամանակ պիտի դրամատրես կնշանակ է, հիմա մեր տբրոցները ունին դարալու ծարաններ չէ, այսինքն գան տբրոցներ Հիմա ամերիկյան աստաները ամեն տմրոցներում մեջ է գնեն գներգացնեն։ Ես միշտ կտեսնեմ, որինակ կորդի բատմությունը գլեսեմ, դա այս էքտը վրոգ կսեն, որինակյա մարմինին որբեսի պաներ, ասիմ վիլմերում մեջ դեսերեմ, չեմք եթե հոսալ գնեն կիդագան այսպիսի փորձեր, բայց օրինակի համար գենտատրեմ, որ այսպիսի պաներալ հետաքրական գլլա չէ։ Քիմիական պաներ պես քիդեմ գաշխացվի։ Սե ինչ որ էլեկտրոնիկ է և քիմիական դարարության ուրջ, պավագան մեծ աշխատանք կդար, իմա չեմ կեր վերջերս ինչ է, բայց գիտեմ մեր օրերուն նաև գաշխատեինք այս, ինչ որ քիմիական է գիտեինք, թերինքույնը գանաչկին անունները չեմ իշեր, բայց գիտենք, որ թերինքույն գանաչկին պաներ իրար գխարնեինք և ամենակարևորը դարալու ձարաները էլեկտրոնիկ պաժին այս, վիզիկի պաժին դպրոցը, հրապուխը գիշեմ դպրոցը գնել։ Ես ավելի էլեկտրոնային պաներ գիշեմ, որովհետև նաև գսիրեի,
Anica gîșem vor șat cășcădei. Nai gîgardem vor aspici ki dagan portsargum yerpem nai za bzdiknerun dagantnere ga haytnaper. Yes adoral ga havadam. Vor yev vor aspici mane gırnal al bzdige pam madesne anor mec gırnal elektraganutyan pajine deses yev gdes halla uremen aspici pan gsiye. Gam gırnal al kdzelu mec gırnal al at arargannere badrastelu mec amratsnelu mec yev aspis gdesek vor hangarts irents dagantnere i hayt kukan yev nai inchu che ormu gomnoroshvin te inchpisi aspares bidiendren. Inch e gardz Այո, ինչի՞ս։ Մոտը բզդիկին արչև նորմչում որ ներգալցնես, իր մեջ նոր պամը գերևի, գպոցը ինքը աշոք միլին սիրե, միջին սիրե, որկանով հետաքրքրված է, և ինք ռագսուսի ուզել կամ չուզել ատպարը։ Ala nu înisc că te chuze masnac tilgam, încă ane, trebuie să gărnați să vă pătiți să sor caroștuciune gărnăm. Hîm acum vă zic nere gădzenin vor o vedem. At pese ne zic, ies kezi cu caroștuciune gărnăm, ne gam social media gărnăm stanț nel găse kezi, ce? Ori na ge amar. Am besor gahavadam vor naiev arciuna vede aini masto vă zic nere irenț da nere. Gârnan hai la pere. Hima giragi orvam vera tarnalo. Jama canine giragi. Jama hingi nu sunt salin zi. Ies aveni ganu spec energia la monde. Badrastes. Badrastes mi-e faidan. Iem modavor care sunt hing varian min energia sunt unenam. Hedac e cragam parergan. Vista vedan ca vor pareragan. Polor na hascușagan kailera arnavat. Energia în pan grag marelic zazgoț ga pam vor fire blanket nesen asta ayo kiden kuvagi zazgoț grag inke cha inchi gmari meche ayo asmaner amen nerga midin la asken demekuran grag aga ait mege ayo grag ka che che mi va grag grag mare che grag anta grag anta grag abi mart ke pere grag ka grag ga ye muzikner grag e midi garokhanam pernel kinuchuno mezi gokne vor men grag e garnak pernel lurch Գրագը գրնես։ Գրագը մի լիպնեն։ Միդի գրավիրես չէ, զդիկները որպեսի։ Գրավիրեմ, այո, մինի մասացին իմ հետ սպոնոր ներգաներուն չեմ ուսներ, բայց մոտավոր 15-20 երեխա, միդի հրավիրեմ իրենց, որ ներգալան եմ հետ միասին։ Պեմլլան հետ։ Ինչ լավ, ինչ լավ։ Լավ սիրելի ծնողներ, եթե գիրագի օրը նորություն կպնդրեք ձեր երեխաներուն, անգախ երկեն, բարեն, որոնք նույնքան կարևոր են մեր բզդիկներուն համար, մշակույթը իր գարկին, քիդությունը իր գարկին, ասոնք բոլորը մենք ինչ որ գնենք, այս ինչ որ հովի կգործե անել, ամեն ինչ մեր երեխաներու օգուտին համար է, իրենք պիտի զարգացնեն իրենց ուղեղը, միտքը, կարողությունները եւ ձերքերը, քիչ մնալաս հեռացայիններեն եւ iPad-ներեն դուրս, հերանան, թեմտիմա 3D paner desnen, kidek martu het khosin zrutsen yev naev ait kidagan portsargumneru mech inchu che haytnaperen naev irents nakhasirutyunnera hovik verchin khos kvalantsayni ungntirner shad urakh enk vor entarachetsir yev hetakerkrvats enk kentatrem urish aritov albidikas noren urish tesak kidagan portsargumi denes gerak gadak yerek khosayn asen ինչ լա գրակ չի հանենք մենք։ Այո։ Չէ, որովհետև մեր ստուդիո, աս եղած ստուդիո դեպքը բադայեցա, որ գրակ արավ։ Դորամար է որ գսենք, ասկի առաջ դշպախտը բար այդպիսի պամը բադայեցավ։ Լավ, ինչ պիտի ես մեր ունգնցինա։ Վերջին խոս նախ ուզեմ շրագանչուն հայտնել ձեզի, որ ինձի դանչեցիք։ Երկրորդ շրագանչուն կհայտնեմ դիգին հուրիին մեշուգային հանցախումպեն անտան, որովհետև ինքը ինձի կապվեցավ։ Եմ շրագանչում միտա հայտնեմ, որ այդ արիտը դրվեցավ, որ առաջին անգամ պեմ պարսնարում, ես ունիչ տեղեր ըրազենք, բայց պեմի վրա չեմ ըրազենք, և գամ պաներ չեմ կիտեր, որ կան հաշով միտը, լա ադոր համար դունը ես պոցեցի միրագս, և շատ վստահեմ, որ միտի հաշով են։ Երկրորդ խոսք ուզեմ ունգենտիններուն, ագենտիններուն ասել, որ ուշադիր եղեք, այսպիսի բաներ միրագրիք մի փոցեք, ձեր ծնողներով միասին, իրենց հովանին դակ միասին փոցեն, ասեմ բաներ, եթե միտի փոցեք, և գնաք նստեն ինչ որ ես գնեմ կամ ուրիշ մարդիկ գնե, և ադոր հիման վրա ներգայացնեն, և վերջապես ծնողներուն ուզեմ ներգայանալ, որ այս բաները ինչպես որ հունի նստավ iPad-ը, հեռախոսը և այլն, ոցելով ասիսի պաներին, մեր երեխաները այս ծարուն գհերանան և մեկ է իրենց ոգնեք կաճալերեք, որ մսնի ասանք պաներով իրենք մեծան և հերում մնան ամեն դեսակ, այո, մոլություններ են այո։
Ուրեմն սիրելիներ, մենք գիտեք հայդակիրներում մեջ հաճախ կսեն don't do this at home, դու նմի փորձեք ասիգա, գենտատրեմ նույնը Գարելի Հովիկի գարկմը փորձարկումներում մասին, բայց եթե ուզեն դիդել և սորվիլ, արդյոք ընկերային ցանցը դու պիտի օգտագործես վստահաբար, չէ՞ վաղը, չես կարծում TikTok-ի վրա, Instagram-ի վրա վիդեոներ, այսպես ընես, եթե հավելյալ նաև կրավչություն կստեղծես, որովհետև հիմա կարոշչությունը հոն է, դժբախտաբար ընկերային ցանցի վրա։ Ես YouTube-ի channel ունի մասին, ինչ է անունը? Aramalis Adventures All for Kids. Facebook-ի գրուպը սա ունիմ, նորեն Aramalis Adventures, 2021-ին հոմ մտա, TikTok և Instagram-ը չեմ մտա, որովհետև այդեմ ժամանակը չիներ, գամ հոս միլի բարաբիմ, գամ զավակներդ մեկը գարձեմ social media-տ պի դստանցնե վերջավորության, ամենը մեկը պի դստանցնե, օրերուն, որովհետև ես այդ նախասկացում ունիմ, պիտի մեծնա այս ծրագիրը, մենք քեզի աջակցություն պիտի մաղթենք, և վաղը ինչու՞ չէ, նաև ուրիշներ օրինակ առնեն քեզի պես նույն ծրագիրներով սպաղին, ինչու ոչ, այսինքն կարևոր այն ինչ որ ունեք ուրախությամբ, սիրով և զգուշությամբ ունեք, լավ սիրելիներ, եթե պիտի ես քիչ առաջ հարցուցի մագանունը, որտեղ Aramalis Adventures, անսատուղթի մեջ Հովիկին անունը այդպես արձանագրված է, Հովիկ Aramali, բայց ըստ երևույթին դպրոց Aramalian կրած են հայկականացնելու համար, այդպես մագանունը, մենք քեզի հաջողություն պիտի մաղթենք, առաջին անգամ հոս եկար, վաղ աշխարհարճակ դեմք դառնաս, սկսես վանածային եկա, առաջին արձազրույցը հոս լիր չմոռնաս, որ մտունալ գնալա Bill Nye the Science Guy-ի ինպես դեմք մտառնաս, իսկապես հաջողություն քեզի, գիրագի սիրելիներ չմոռնակ, ոչ միայն Aramalis Adventures-ին, այլ մանուկներու այլ հայդակիր մնալ գա, հոնալ գրնակ ձեր բզդիկները դանիլ, և ամենակարևորը, շուգայի երթակ քնում ունեք, որովհետև այդտեղ մասնագիցները փոքր ձեռնարկություններ ունեցող երիտասարդուիներ, մամաներ, որոնք small business-ներ ունին, իրենց արդատությունները գծախեն, իրենց դան աբրուստին համար, կամ իրենց զավակներուն համասարան դպրոց խրկելու համար։ Վարդան, ինչ ունի սսելիք։ Գիրագի, մեր շուգան, առավոտյան ժամը 11-ին սկսյալ, Արաքս, Արաքս տաղը, նշանավոր Արաքս տաղը, սկիզբեմ մինչև վերջ, խանութները, գրբակները և այլեր, բոլորը հոնեն, առավել գեսորը ետ գիտեմ, որ ուրիշ հայդակիներ կան, հայդակիները դեր Մելքոնյան Տադերասրահին ներս պիտի գտնվին։ Այսինքն այս գիրագի մենք ամեն ուր պատ միշտ գիհիշեցնենք, որ ինչ ունինք շաբաթավերջին ընելի, ինչ կրնանք ընել, այս շաբաթավերջին գիրագի օր առավոտյան ժամը 11-ին սկսյալ, մինչև չեմ քեր երեկոյան քանի գեղարվեստական հայդակիր ալ կգարձեմ, չէ՞։ Գրնակ այս շաբաթ ժամանակնի դանցնել Արաքս տաղ, ուրճամուտ եկեք, ուտելիքով, խմելիքով, և ամենակարևորը նաև հայդակիրներով լեցուն այս մեր շուգան։ Շատ լավ սիրելիներ, ուրեմն ուրիշ տեղ մի մտածեք այս գիրագի, Արաքս տաղ սիրելիներ, մեր շուգան ծրագիրին ձեր մասնակցությունը բերելու։ Հովիկ անգամ ևս բարի օր կմաղթենք, հաջողություն քեզի, և շնորհակալություն ցանի հաղորդավար Հակոբին, մենք պիտի իսենք գտեստենք գիրագի ծրագիրը։